Ողջույն սիրելիներս, դուք կրկին սահականուշի խոհանոցում եք, որի համար անչափ ուրախ եմ և շնորհակալ։ Ինչպես տեսնում եք, այսօր բերել եմ մի շատ հետաքրքիր, գեղեցիկ և համեղ թխվածկաբլիթ հենց տատիկի սնդուկից, խխունջներ տատիկի սնդուկից։ Այժմ տեսնում եք իմ սեղանին այն ամենը, ինչ որ պետք է այս գեղեցիկ և համեղ խմորեղենը թխելու համար։ Ես նախապես պատրաստել, դասավորել եմ ամեն ինչ, որպեսզի իմանանք, ինչ է պետք և խմորի համար, և միջուկի։ Մեզ անհրաժեշտ է 4 ձու, 250 գրամ կարակ, 200 գրամ թթվասեր սոդայով, մի փոքր աղ և ալյուր։ Ալյուրը, ինչպես գիտեք, ես վերցնում եմ 200 միլիգրամ տարողություն ունեցող բաժակով, մենք ընթացքում կչափենք և դուք կտեսնեք, թե ինչքան ալյուր է անհրաժեշտ։ Շաքարավազը սպիտակուցի հետ ավելացնելու ենք չամիչ, ընկույս և անպայման վանիլին։ Ահա, տեղնուցը և սպիտակուցը առանձնացրել ենք, մենք խմորը կպատրաստենք տեղնուցով, իսկ սպիտակուցները կթողնենք բեզեի համար։ Ավելացնում եմ կարակը, կարակն ու տեղնուցը լավ իրար հետ փապկացնում եմ, ստացվում է համասեր զանգված, ցանկալի է, որ կարակը լինի սենյակային ջերմաստիճանի։ Սոդան ավելացնում եմ թթվասերին և ավելացնում եմ կարակային մեր այս զանգվածին։ Լավ խառնելուց հետո ստացվում է այսպիսի մի զանգված, ձեռքով դեռևս չենք հնցում, որովհետև գիտեք կարակային մասսա է, ձեռքի ջերմությունը հաղորդվում է կարակին և հնարավոր է ավելի շատ ալյուր վերցնի։ Լցնում եմ առաջին բաժակ ալյուրը, ինչպես գիտեք ես սիրում եմ 1-2 անգամ մաղել, արդեն մաղված ալյուրը երկրորդ անգամ եմ մաղում, այսպես ավելի լավ է ստացվում խմորը, 2 և 3 բաժակ։ Այլևս ալյուր չեմ ավելացնելու և դուք կտեսնեք, որ 3 բաժակ ալյուրը լիովին բավական է մեր խմորը հունցելու համար։ Արդեն թիակով հնարավոր չի հունցել և դատարկում եմ սեղանին։ Հիմա տեսեք, մենք էլի շատ չենք հունցելու, ընդհամենը պիտի ստացվի համասեր զանգված, թեթև ձեռքի շարժումներով, որպեսզի ավելորդ ալյուր մենք չավելացնենք։ Ահա, մեր 3 բաժակ ալյուրներ և մի փոքր կարող եք 1-2 ճաշիկ դալի չապել թողնել, որպեսզի հետո սեղանի վրա ալյուր ավելացնելու ժամանակ մեզ պետք է։ Թողնում եմ մի քանի րոպե հանգստանա, 10-15 րոպե հետո արդեն բաժանում եմ մասերի։ Այս ամբողջ գունդը պիտի բաժանեմ 24 մասի, չմտածեք, որ փոքր են ստացվում գնդերը, հենց այսպես էլ պետք է լինեն, ստուգված չափսեր են արդեն, ընթացքում դուք կտեսնեք, առայժմ բաժանեցի 4 մասի, որից հետո արդեն յուրաքանչյուր մասը 3 մասի կբաժանեմ ու էլի կփոքրացնեմ մասերը։ Այսինքն ամեն մի մասն էլ բաժանում եմ 4-6 մասի, ահա, ստացվեց 4 անգամ 6, 24 գունդ։ Գնդիկները այսպես ձեռքի մեջ պատրաստում ենք, մի փոքր հարթեցնում և արդեն պատրաստ է, ստացվեց 24 գնդիկ, տեսնում եք մեծությունը։ Նորից ծածկում ենք սրբիչով, թող հանգստանա, այս ընթացքում պատրաստում ենք միջուկը։ Ինչպես ասացի, միջուկի համար մենք վերցնում ենք բեզեն, իսկ բեզեի համար անհրաժեշտ է սպիտակուցը, մի փոքր աղով հարում եմ, արդեն պատրաստ է, փրփրանման զանգված ունենք և աստիճանաբար ավելացնում եմ շաքարավազը, մինչև ունենանք կայուն ամուր բեզե։
Վերջին չափաբաժինն էլ եմ ավելացնում։ Եվ ստացվեց այսպիսի ամուր բինդ բեզը։ Ես մի լավ ճարչի գդալ վերցնում եմ, որովհետև իմ ընտանիքի ամենափոքրիկ անդամը, հիշում եք իմ ինային, չի սիրում ընկույզով, դրա համար իր համար պիտի պատրաստեմ միայն բեզեով։ Այժմ ավելացնում եմ ընկույզը, մի մասը կպատրաստեմ ընկույզով, իսկ մյուս մասի համար կավելացնեմ արդեն չամիչը։ Արդեն ըստ ցանկության դուք կտեսնեք ում ինչպես է դուր գալիս։ Մեր ընտանիքում մի մասը սիրում է չամիչով, մի մասը առանց չամիչի, միայն ընկույզով, դե ինայի համար էլ պատրաստեցինք առանց չամիչի, առանց ընկույզի, ընդամենը բեզեով։ Տեսեք, բացում ենք ինչքան հնարավոր է բարակ, տեղավորում եմ մեկ լավ թեյի գդալ միջուկը, թաշկինակի նման, այսպես ասած, ծալում եմ և տնում մի կողմ։ Մեկ անգամ ևս ցույց տամ, տեսեք, նորից տնում եմ բեզեն և ծալում։ Ծալելու ժամանակ վերևի շերտը մի փոքր դեպի ներս կծալեք, հավասար չծալեք, որպեսզի ինքը հնարավորություն ունենա բեզեն ավելի լավաճելու և բարձրանալու։ Ահա տեսեք, այսպիսի կեղեցիկ թխված կաբլիտներ պատրաստեցինք և այժմ կթխենք 20 րոպե 180 աստիճան ջերմաստիճանում։ Տեսեք, արդեն թխվեցին, 20-22 րոպե ավել չթողնեք, տեսեք, շատ գեղեցիկ վարդագունել է բլիթների ներքևի հատվածը։ Եվ այսպես մենք ունեցանք 24 գեղեցիկ խխունջներ, այսպես ասած, տատիկի սնդուկից, անհիշելի ժամանակներից այս գեղեցիկ համեղ թխված կաբլիթները թխում ենք և իհարկե գովազդի նման չասեմ, բայց շատ արագ վերջանում են։ Ես ուզում եմ ցույց տալ, թե ինչպիսի տեսք ունի ներսից, շերտերով, թվում է խմորը, ինքը շերտավոր խմոր է, շատ համեղ է, կարող եք մի քանի օր պահել և թարմությունը, փափկությունը չի կորցնում։ Դե ինչ, սիրելիներս, ես ուզեցի ձեր հետ կիսվել իմ այս համեղ բաղադրատոմսով, փորձեք ինքներդ, կարծում եմ կհավանեք, իսկ ինձ մնում է արդեն ձեզ հրաժեշտ տալ, ևս մեկ անգամ շնորհակալ եմ իմ ալիքին հետևելու ձեր ջերմ ու բարի խոսքերի համար, իսկ այժմ ես ասում եմ ձեզ ցտեսություն, մինչ նոր հանդիպում, սպասում եմ ձեր գեղեցիկ մեկնաբանություններին, ինչու չէ, նաև դիտողություններին։